Աֆղանստանում լայնած ավալջեր հեղները փլուզել են տները, մարդիկ մնացել են փլատակներում։ Հորդարատանձրևները շարունակվում են, Ջալալաբադում 8 մարդ է զոհվել, կան տասնյակ տուժածներ։ Աֆղանստանի որոշ հատվածներում ջրհեղեղն այնքան ուժեղ է եղել, որ ամբողջությամբ քշել է տները։ Բնակելի թաղամասերի մեծ մասի տանիքներն ավերվել են։ Ճանապարհներն անանցանելի են ցեղագույտերի պատճառով։ Հորդարատանձրևները ջրհեղեղներ են առաջացրել Թուրքիայում, Ստամբուլի փողոցները ծածկված են ջրով, մեքենաները չեն կարողանում տեղաշարժվել, բնակիչները դատարկում են խանութները, որովհետև ջուրը ներս է լցվում ու ամեն ինչ քշում տանում է։ Հորդարատանձրևներից տուժել է Թուրքիայի 17 շրջան, որոշ քաղաքներում փողոցները փոքր լճերի են վերածվել։ Այս տարի Թուրքիայի անձրևները նորմալից 4 անգամ շատ են եղել։ Նույն վիճակն է նաև Մեծ Բրիտանիայում, հորդարատանձրևները ջրով են ծածկել քաղաքների փողոցները։ Բնակիչները պատրաստվում են վատագույն սցենարին և սեփական տներից դուրս գալով իրենց հետ վերցնում են միայն խիստ անհրաժեշտ իրերը։ Ավետիս Հարությունյան, Ժամ լրատվական։